Քարացած կանգնած եմ մի շիրմաքարի առջև։ Կարդում եմ ծննդյան և մահվան թվերը։ Սարսռում է մարմինս, մթագնում ուղեղս, զարմանքը պատում է ինձ։ Շիրմաքարից ինձ է ժպտում 20-ամյա մի պատանի, զոհվել է հայրենի հող ու ջրի համար։ Դու դեռ ժպտում ես մարդկանց, չես չարացել, որ կիսատ թողեցին երազանքներդ, չէ՞ որ ծնողներդ քեզ էին սպասում։ Դրժեցիր սիրածդ աղջկան տված խոստումը։ Ժպտում եմ, քանի որ այլ կերպ չէի կարող վարվել։ Չէի կարող թշնամուն թույլ տալ մտնել իմ պապերի հողը և իրենը դարձնել։ Ես զոհվեցի, որ մնացածն ապրեն արժանավայել։ Սակայն խնդրում եմ, այլևս 20 տարեկանի շիրմաքար չպատրաստեք։ Մենք շատ երազանքներ ունեինք։